Քրիստոսի սերը մեզ ստիպում է, որ սա խորհենք, որ եթե մեկը բոլորի համար մեռավ, ուրեմն բոլորը մեռած են, եթե մեկը բոլորի փոխարեն մեռավ, ուրեմն բոլորը մեռած են. Քրիստոսը մեռավ քո համար, Քրիստոս մահացավ քո համար, Քրիստոս մահացավ քո փոխարեն. Դու պիտի լինեիր խաչի վրա, քո մեղքերի պատճառով դու պիտի խաչի վրա լինեիր, ու Քրիստոս մահացավ քո համար, բայց Քրիստոս մահացավ քո փոխարեն, ու եթե Քրիստոս մահացավ քո փոխարեն, ուրեմն դու արդեն մեռած ես. Քրիստոս քո մեղքերի համար վճարեց քո փոխարեն ու քո համար, քո մեղքերի համար վճարված է, մեղքի վարձքը մահը, Քրիստոս արդեն մահացավ քո համար ու քո փոխարեն. Քրիստոս մահացավ, ուրեմն դու մեռած ես. Մենք ինչի համար ենք մեռած, սիրելիներս? Մեր համար ենք մենք մեռած, մեր համար ապրելու համար ենք մեռած, որտև հաջորդ խոսքը տեսեք ինչ ասում, և բոլորի համար մեռավ, որպիսի կենթանի եղողները, ապրողները, այլևս ոչ թե իրենց համար կենթանի լինեն, այլևս ոչ թե իրենց համար ապրեն, այլ նրա համար, որ իրենց համար մեռավ և հարություն առավ. Ասում է Քրիստոս մահացավ քո համար, որպիսի դու որ ապրում ես, դու էլ չապրես քո համար. Մենք հասկանում ենք, որ Քրիստոս մահացավ մեր համար, բայց մենք էլ ենք ուզում ապրել մեր համար, բայց Աստծո խոսքը ասում է հակառակը, եթե դու հասկացել ես, որ Քրիստոս մահացել է քո համար, դու պիտի ապրես նրա համար, ով մահացել է քո համար. Ես ուզում եմ այսօր դու հասկանաս այս ճշմարտությունը, որ Քրիստոս մահացել է քո համար, որպեսզի դու ապրես իրա համար. Դու կասես, ես ապրում եմ Հիսուսի համար, ու ոչինչ չես անում. Ինչ է նշանակում ապրել իմ համար, ու ինչ է նշանակում ապրել Քրիստոսի համար. Դու ինչի վրա ես կենտրոնացնում քո կյանքը, քո կարիերայի, որպեսզի աշխատավարձդ բարձրանա, ինչի համար ես դու, ինչի շուրջ ես դու կառուցում քո կյանքը, դու ում համար ես ապրում, քո թե Քրիստոսի? Ասում է Աստծու սերը, Աստծու սերն է մեզ դրդում, որ մենք այսպես մտածենք. Դու կասես, Հիսուս, ես քեզ սիրում եմ, մենք երգում ենք, ամեն օր ապրում եմ քեզ համար, չէ, մենք այսօր երգում ենք, ամեն օր ապրում եմ քո համար, ու հետո մի քանիսը սենց են անում. Դա ճշմարտություն է, թե դու երգում ես, թե դու ամեն օր ապրում ես քո համար, բայց դու երգում ես, որ դու ամեն օր ապրում ես Հիսուսի համար. Ում համար ես դու ապրում? Ես ուզում եմ դու այսօր այս միտքը մի հատ ծեծենք իրար հետ, որովհետև մենք խոսում ենք, մենք լոզունքներով ապրում ենք, բայց իրականում մենք չենք ապրում են, ինչ որ խոսում ենք կամ երգում ենք. Ամեն օր ապրում եմ քեզ համար, ամեն օր ապրում եմ ես քեզ հետ, ոնց ես Աննա ջան, ինչ? Քայլում, ամեն օր քայլում եմ ես քո հետ, հա? Այն որ ջղայնացած քայլում ես, որովհետև ինչ որ մեկը դպրոցում երեխուտ չորը ասե, կամ երեխուտ ասել աչքիդ վերևը ունք կա կամ վիրավորելա, ու սենց ջղայնացած գնում ես դպրոց, որ այդ դասատուին ասես ինչի-ինչի հետո, դու սենց ասում ես, հիմա ես քայլում եմ քո հետ Հիսուս. Դու քայլում ես Հիսուսի հետ, թե չէ? Դու ապրում ես Հիսուսի հետ, թե չէ, դու ապրում ես Հիսուսի համար. Մեզ թվում է, մենք սա նախադասություն է ուղղակի, ես ապրում եմ քո համար Հիսուս, սա մի գեղեցիկ նախադասություն է,
չէ, դու ապրում ես քո համար, քո համար, ապրում ես, որպեսզի քո կարիքները բավարարես, լավ, ինչ ասելա, մենք ապրում ենք Հիսուսի համար, կամ մենք ապրում ենք մեր համար, նա ով ապրում է իր համար, ինքը ապրում է իր կարիքները բավարարելու համար, նա ով ապրում է Հիսուսի համար, նա ապրում է Հիսուսի կարիքները բավարարելու համար, դուք ասես, Հիսուս, դու կարիք ունես այս երկրի վրա, իհարկե, ու գիտեք դա ո՞րն է, դա մարդկանց փրկությունն է, մարդկանց փրկությունը, մեծագույն բանը, որ կա այս երկրի վրա, դա ավետարանը քարոզելն է, սիրելիներս, դա փրկված մարդիկ են, եւ որ դու կտեսնես քո վարքով, քո գործով ու քո խոսքով ինչպես են մարդիկ փրկվում, եթե դու քո շրջապատը չգիտի, որ դու հավատացյալ ես, եթե դու ամաչում ես Հիսուսի անունը կրելուց, եթե դու ամաչում ես քո Աստվածաշնչից, դու չես ապրում Հիսուսի համար, դու ապրում ես քո համար, ամեն, Աստված չի նախատեսել այսպես, որ Հիսուսը մահանա քո համար, որպեսզի դու էլ ապրես քո համար, այլ Աստված նախատեսել այսպես, որ Հիսուսը մահանա քո համար, որպեսզի դու ապրես Հիսուսի համար, սա է քրիստոնյայի կյանքը, սիրելիներս, որ մենք ապրենք իր համար, մենք ապրենք իր սիրտը ուրախացնելու համար, մեր կարիերան իր մեջ լինի, մեր օրհնությունը իր մեջ լինի, դուք ասես, ինչա, չարժի աշխատանքի մեջ առաջ գնալ, իհարկե արժի, իհարկե արժի, ինչա, չարժի շատ գումար աշխատել, իհարկե արժի, բայց կարևորը մոտիվն է, կարևորը դու ինչի համար ես դա անում, դու ում հետ ես դա անում, դու ում համար ես դա անում, սրանք կարևոր բաներ են, սիրելիներս, եւ բոլորի համար մեռավ, բոլորի համար չկա բացառություն, նենց չի, որ Թաթուլի համար չի մահացել, Ժաննայի համար մահացել է, Քրիստոս բոլորի համար է մահացել, ու բայց սրա համար կա, որպիսի կենթանի լինողները, այլևս ոչ թե իրանց համար կենթանի լինեն, այլ նրա համար, որ մահացավ իրանց համար, ես ուզում եմ դու նայես, տեսնես խոսքը, մտնես ես խոսքի մեջ, եթե քո համար այսօր հերթական օր է, որ գաս ծառայության այս ժամանակը անցկացնես ու գնաս տուն, քո կյանքը չի փոխվի, կարակ չգաք, ժողովուրդ, եթե տենց եք գալի, կարակ չգաք, ես երկու ժամը իզուր մի վատնեք, բայց եթե այսօր քո համար ժամանակ է, որպեսզի դու գաս ու խոսքը վերցնես, ու այս խոսքը թույլ տաս, որ բերի փոփոխություն քո կյանքի մեջ, ու գնաս փոխված, լավ ես արել, որ եկել ես, Քրիստոս քո համար մահացել է, որպեսզի դու իր համար ապրես, որպեսզի դու ապրես իր սիրտը ուրախացնելու համար, որպեսզի դու ապրես իր կամքը կատարելու համար, որպեսզի դու ապրես իր կարիքները բավարարելու համար, որպեսզի դու չապրես նենց ոնց որ ուզում ես, այլ ապրես նենց ոնց որ ինքն ա ուզում, ամեն, սրա համար է Քրիստոս մահացել, բայց չգիտեմ ինչի այսօր մեր ժամանակվա քրիստոնյաները հասկանում են, որ Քրիստոս մահացել է իրանց համար, բայց իրանք նույնպես ապրում են իրանց համար, Քրիստոս մահացել է իմ համար, ես էլ ապրում եմ իմ համար, բայց տենց չի նախատեսել աստված, սիրելիս, Աստված տենց չի նախատեսել, Աստված նախատեսել է, որ դու ապրես նրա համար, ով մահացել է քո համար, Աստված ստեղ գրած չի, որ Քրիստոս մահացել է քո համար, որ դու ապրես քո ընտանիքի համար, ստեղ գրած չի, որ Քրիստոս մահացել է քո համար, որ դու ապրես քո երկրի համար, օ, ես նույնիսկ պատրաստ եմ մահանամ իմ երկրի համար, ես պատրաստ չեմ, ես պատրաստ չեմ, որովհետև ինձ Աստծո խոսքը չի սովորացնում մահանալ իմ երկրի համար, ինձ Աստծո խոսքը սովորացնում է, եթե պետք է մահանամ իր համար, բայց ոչ իմ երկրի համար, դուք ասես, բա դու գնացե կռվել ես, հա, բայց չեմ գնացե, որ մահանամ, մենք ինչով ենք ապրում,
խոսքով եթե պետքա մենք մեր կյանքն էլ կդնենք ինչի համար երկրի որտեղ է գրած դեդի ուրիշ տեղ է գրած իսկ դու ուրիշ բան դեդի լուրերով են ասում դեդի վարչապետն է ասում մենք չենք առաջնորդվում վարչապետի ասածով սիրելիներս ոչ էլ լուրերով այլ աստծո խոսքով եթե պետքա ես իմ կյանքը կդնեմ քրիստոսի համար ու ավետարանի համար բայց ոչ իմ երկրի համար ես չեմ պատրաստվում իմ կյանքը դնեմ երկրի համար ու սա ամենևին չի նշանակում որ ես չեմ սիրում իմ երկիրը ամեն մենք պետքա մտածենք սիրելիներս խոսքում կա դա դու խոսքում դա տեսնում ես չէ Մենք տեսնում ենք բազմաթիվ տղաներ, որ իրանց կյանքը դրեցին երկրի համար։ Ես հավատում եմ, որ մենք իրանց երկինք ենք ուղարկել։ Մենք իրանց երկինք ենք ուղարկել։ Որովհետև խոսքը ասում է, նա ով իր կյանքը դրեց, կատարյալ սերը կարմանարանում, որ մեկ իր կյանքը դրեց մյուսների համար։ Ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին մինչև իրանց կյանքի վերջի վայրկյանը աշխատել է իրանց հետ։ Ես հավատում եմ, որ երկնքում մենք շատերին տեսնել ենք իրանցից։ Ամեն։ Բայց ես խոսքում տեսնում եմ ապրել Քրիստոսի համար, ու եթե պետքա, մահանալ Քրիստոսի համար։ Ես խոսքում չեմ տեսնում ապրել հայրենիքի համար, ու եթե պետքա, մահանալ հայրենիքի համար։ Ես խոսքում տեսնում եմ ապրել Քրիստոսի համար, ու եթե պետքա, մահանալ Քրիստոսի համար։ Ամեն։ Ինչի համար ես դու ապրում։ Այսօր ես ուզում եմ դու մի պահ կանգ առնես։ Գիտեք, մենք մեր խնդիրների մեջ, մեր հոգսերի մեջ, մեր ամենօրյա փոքր, փոքր, ցածր այս խնդիրների մեջ չենք կարողանում կանգնենք ու մի պահ վերլուծենք։ Խոսքը ասում է, դադարեք, կանգնեք ու տեսեք, որ ես եմ Տերը։ Մի պահ կանգնի, ինչի համար ես ապրում։ Ինչին է ուղղված քո բոլոր ջանքերը։ Որն է քո առաջ դրած նպատակը։ 200 հազարը սարքես 300 հազար ամսական, հետո 300-ը 400 հազար, մի հաճախորդը սարքես 5 հաճախորդ։ Հասկանում եք, չէ՞ իմ ասածը։ Եկեք դադարենք, մի պահ կանգնենք, եկեք մտածենք, թո իմ խոսքերը ոչ թե քեզ հիասթափացնեն, այլ մտածելու առիթ տան, մտածելու տեղ տան։ Ինչ նպատակներ ունես, ինչ ես դնում քո առաջ, այն ամեն ինչ մտածում ես քո կյանքի համար, ինչ կապ ունի Քրիստոսի հետ, ինչ տեղ է գրավում Քրիստոս քո կյանքի մեջ, ինչ տեղ է գրավում Քրիստոս քո ապագայում, դու ես իմ առաջ դնում եմ ապագա, ու Քրիստոսը չկա դրա մեջ, ես իմ առաջ դնում եմ նպատակ, ու Քրիստոս չկա այդ նպատակի մեջ, կամ կա, կամ կենտրոնում է, գիտեք, երբ որ ես խոսում եմ ապրել Քրիստոսի համար, սահվելի բարձր, ավելի բարձր է, քան ապրել ինքս իմ համար կամ հայրենիքի համար։ Երբ որ մենք խոսում ենք ապրել Քրիստոսի համար, սա չի նշանակում, որ մենք պիտի ապրենք Հովհաննես Մկրտիչի պես։ Հագնենք կաշի, ուտենք մորեղ։ Հակառակը։ Երբ որ դու քո կյանքում որոշում ես կայացնում Տեր, ես այսօրվանից որոշում եմ, ես ապրել եմ այսինչ բանի համար, շատեր իրանց հարևանի համար են ապրում, գիտեք, որ հարևանը հանկարծ ուրիշ բան չմտածի։ Շատեր իրանց մամաների համար են ապրում։ Ու մեր ամբողջ կյանքը կայանում է նրանում, որ ես ինչ կմտածի, բա մամաս ինչ կմտածի, բա պապաս, բա քերիս, բա ինչ կմտածի։ Բայց մենք չենք ասում, բա Հիսուսը ինչ կմտածի։ Երբ որ մենք մտածում ենք, թե մեր հարևանը ինչ կմտածի, բա այդ մտածելու ընթացքում, բա Հիսուսը ինչ կմտածի։ Ո՞վ է քո համար գին վճարել, քո հարևանը, թե Հիսուսը։
Աստուք խոսքը չի ասում, որ նա մահացավ քո համար, որ դու ապրես քո հարևանի համար։ Հա՞։ Աստուք խոսքը չի ասում, որ Հիսուսը մահացավ քո համար, որ դու էլ ապրես քո կարիերայի համար։ Աստուք խոսքը չի ասում, որ Հիսուսը մահացավ քո համար, որ դու էլ ապրես քո երեխայի համար։ Նույնիսկ դենց չի ասում Աստուք խոսքը։ Դու ես ապրում եմ իմ երեխայի համար։ Լավ ես անում։ Ծառայի քո երեխային, կերակրի քո երեխային, դաստիարակի քո երեխային, բայց ապրի Հիսուսի համար։ Ապրի Հիսուսի համար։ Ես այսօր ուզում եմ սիրելիս, որ դու հասկանաս, որ ժամանակն է, որ դու որոշես, որ դու ապրելու ես Հիսուսի համար։ Դու գործելու ես Հիսուսի համար։ Որպեսզի ոչ թե քո ու միայն քո ընտանիքի կարիքները բավարարես, այլ տեսնես, որ այս երկրի վրա Քրիստոս Հիսուսը ունի մի հատ մեծ կարիք։ Դու կասես Հիսուսն էլ կարիք ունի։ Այո, եւ դա մարդկանց փրկությունն է, որովհետեւ կա գին վճարած այդ մարդկանց փրկության համար։ Ում համար ես ապրում։ Գիտեք, մենք գեղեցիկ ապագա ենք գծում մեր համար, սիրում պատկերավոր։ Ու հետո հետ ենք նայում, տեսնում ենք Հիսուսը ընդեղ չի։ Ում համար ես ապրում։ Երբ որ դու Հիսուսի համար չես ապրում, դու պատրաստ ես քո կարիքները բավարարելու համար, քո կոմֆորտի համար կամ քեզ լավ լինելու համար անցնես խոսքից, ամեն ինչի դիմես, բայց սա քրիստոնյային վայել չի։ Չի կարող վերստին ծնված քրիստոնյան կենտրոնանա իր կարիքների վրա։ Ինչ որ մի բան են չի։ Էգոիզմը քրիստոնյայի համար չի։ Եսակենտրոնությունը քրիստոնյայի համար չի։ Երբ որ Քրիստոս քո սրտի մեջ է ու Աստուծո սերը սփռված է քո սրտի մեջ, դու չես կարա էգոիստ լինես։ Ամեն։ Դու կտեսնես մարդկանց կարիքները, դու կտեսնես Քրիստոսի կարիքը։ Դու կտեսնես, որ այս աշխարհում կա մի հատ մեծ բան, որ պիտի արվի, ու դա ավետարանը քարոզելն է։ Այսօր գիտեք ինչի է սենց։ Այսօր գիտեք ինչի տեղ կա նստելու։ Այսօր կարար տեղ չլիներ նստելու։ Ու մենք մտածենք եւս 50 աթոռ առնելու համար։ Կարա՞ք։ Իսկ ինչի է սենց այսօր, որտեվ Աստծո ժողովուրդը հասկանում է, որ Քրիստոս մահացել է իր համար, բայց ինքը չի ուզում ապրի Քրիստոսի համար։ Ինքը հասկանում է, որ Քրիստոս մահացել է իր համար, բայց ինքը ուզում է ինքն էլ ապրի իր համար։ Քրիստոս մահացել է իմ համար, ես էլ ապրեմ իմ համար, կողքինս էլ ապրի իմ համար, ու բոլորը ապրեն իմ համար, որտեղ ես եմ կենտրոնում։ Հա՞։ Հա՞։ Ինչի մենք մտածում ենք, թե մարդիկ մեր հետ ոնց կվարվեն, մարդիկ մեզ ինչ կանեն, ինչով կօգնեն, թե մենք ենք անում, չնայած նրա, թե մարդիկ ոնց են վարվում։ Ասա սիրելիներս, գիտեք, մենք ասում ենք քրիստոնեություն, բայց ես այսօր տեսնում եմ քրիստոնաներ, ովքեր հեռացել են Քրիստոս։ Քրիստոնյաներ, ովքեր երբ որ խոսում ես Տիրոջ շնորհքից, ինքը ասում, հոպ, շնորհքա խոսում։ Հա, ի՞նչ խոսամ, օրենք։ Քրիստոնյաներ, ում ձեռքը Աստվածաշունչ են տեսնում, ասում են աղանդավոր է։ Լսել եք, աղանդավոր է։ Գիտեք, նույն բանը հիմա մեր եկեղեցիներում կա։ Առաքելական եկեղեցին ասում է աղանդավոր, առանց բացատրելու աղանդը ինչ է։ Սաղին մի մսաղացով աղացել է։
Որոշ եղբայրներ ասում են ուլտրաշնոր քաքարոզում կամ շնոր քաքարոզում ինչ որ մեկը առանց բացատրելու թե դա ինչ է։ Ու թվում է թե ինքը վատ բան է քաքարոզում։ Նույն բանն է, ի՞նչ տարբերություն առաքելական եկեղեցին թե իրանք։ Ես մեր խմբում դրել եմ, չէ՞, այն դոկումենտը, որ մենք ընդունեցինք, թե ինչ է շնորհքը, ու դուք կարդացել եք այդ դոկումենտը։ Ու գիտեք, առաջին մարդը Հայաստանում, որ ասում է, թե որն է այդ ուլտրաշնորհքը, դա Հովհարդուր Սիմոնյանն է։ Ես ասում եմ, ի՞նչ լավ է, գոնե մեկը գտնվեց, որ գրեց, ասեց ուլտրաշնորհքը, էսի ոչ թե Վարոյի Արսենի ու Մուսալյանի քարոզածն է ուլտրաշնորհքը, չէ։ Այլ այս է ուլտրաշնորհքը, որ մարդը ասում է, փրկվեցի մեկ անգամ, փրկվեցի հավիտյան, ու ես մեկը մեղք եմ գործելու, որտեղ փրկված եմ։ Ես խնդիր չեմ տեսնում մեղք գործելու ու չգործելու մեջ։ Ես գործելու եմ մեղք, ու շնորհքով ծածկում են իրանց մեղքը։ Այդ է։ Ամեն։ Լավ է, չէ՞, որ գոնե մի հոգի խոսաց։ Լավ է, չէ՞, որ այդ մի հոգին կա մեր երկրում։ Հարկ Հիսուսին տենց մի հոգիների համար։ Ինչն է քո սրտի կենտրոնում։ Աստուք ասում է, Աստուք սերը սփռված է մեր սրտում։ Հինուխտում Աստուք ասում է, թող Երուսաղեմը լինի ձեր սրտի ու ձեր մտքի կենտրոնում, հետո ասում է, խաղություն խնդրեք Երուսաղեմի համար։ Հիմա, պետք է որ Երուսաղեմը լինի քո սրտի կենտրոնում, որտեղ Երուսաղեմը դա Աստու արքայության խորհրդանիշն է։ Ինչն է քո սրտի կենտրոնում, թող Քրիստոսը լինի քո սրտի կենտրոնում։ Թող Աստու արքայությունը լինի քո մտքի կենտրոնում։ Չէ, քո արքայությունն ամենա քո սրտի կենտրոնում։ Ինչն է, ինչի շուրջ է պտտվում քո միտքը։ Փողի։ Աստու խոսքը չի ասում, թող փողը լինի, գումարը լինի քո սրտի կենտրոնում, այլ Քրիստոս թող լինի քո սրտի կենտրոնում։ Աստու խոսքը չի ասում, կարիերան ու փողնա սփռված ձեր սրտի մեջ Սուրբ Հոգով։ Աստու խոսքը ասում է, որ Քրիստոսի սերնա սփռված ձեր սրտի մեջ Սուրբ Հոգով։ Սրա համար է Տեր ասում, փնտրեք Աստու արքայությունը, էնի կտրվի ձեզ։ Ես տեսնում եմ, ոնց են մարդիկ փնտրում, են ոչ են ատրվում, ոչ էլ արքայությունը։ Սիրելիներս, Աստուք ասում է, հեթանոսներն են տենց անում, հեթանոսներն են վազում փողի հետևից։ Դու նույն աշխատանքը կարաս անես, բայց այդ աշխատանքը չլինի քո կյանքի կենտրոնը, քո կյանքը կապված չլինի փող վաստակելու հետ միայն, կենտրոնում նպատակը չլինի հարստանալու գումարը, հասկանում եք, նպատակը Քրիստոսն է, իրագործը, էնի գալիս է, էնի գալիս է, էնի գալիս է։ Ինչն ես դրել նպատակ, փող վաստակելը քո կյանքում, շատ փող վաստակելը, թե Քրիստոսի գործը։ Մենք հայր ունենք, ու մենք որպես որդիներ բոլորս իրար հետ պիտի հասկանանք, որ մեր հայրը գործ ունի, կգա Սարնե ջան, նվագես։ Հա, մենք որդի ենք, մենք ծառա չենք, որ որդի ենք դառնում, ծառան որդի չի դառնում, մենք որդի ենք, որ մեր կամքով ծառայում ենք։ Մենք պիտի հասկանանք, որ մեր հայրը գործ ունի, բիզնես ունի, ընտանեկան բիզնես է, մեծ գործ է։ Տեսել եք ընտանեկան բիզնես, հայրը ռեստորան ունի, ամբողջ ընտանիքը աշխատում է այդ ռեստորանում, տատիկը աման ալվանում, մայրիկը բարում ականգնած, աղջիկն ու տղան մատուցում են, ու սա կոչվում է ընտանեկան բիզնես։ Դուք էլ եք ուզում։ Սա կոչվում է ընտանեկան բիզնես։ Ու այս տղեն չի ասում, դե բանա, դուք գնացեք ոնց ուզում եք արեք ես գործ, չէ, ինքը հասկանում, կամ չի ասում, ես հո ձեր ծառան չեմ, չէ, ինքը ասում է, ես տղա եմ, բայց ես իմ կամքով եկել եմ իմ հոր գործը անեմ, մենք իրար հետ ես ենք անում, իրար հետ գումար են աշխատում, մեր թաղում կա խանութ, ընտանեկան բիզնես է, բոլորով աշխատում են, վաճիկի խանութը վայեք, ով մեր տուն եկել է,
եկել է, որտեղ մտեմ մի բան առել, նոր է եկել։ Հա, ոչ։ Ընտանիքով աշխատում են։ Ու այդ աղջիկը չի ասում, չհասկացանք, ինձ աշխատավարձ տալիս եք, որ ես աշխատեմ։ Չեմ։ Իր աշխատավարձը այն ամենն է, ինչ որ հայրը ունի, չէ՞ դրանից։ Հիմա մեր հայրը գործ ունի, սիրելիներ, երկրի վրա։ Բիզնեսը գործն է, նույն բանն է։ Բիզնես անգլերեն նշանակում է գործ, չէ՞։ Տենց է, թե՞ չէ, հա, ասում են, հա։ Զբաղնունք, գործ։ Հիմա ես ու դու իր որդիներն ենք, իր զավակներն ենք, իր աղջիկներն ենք։ Հիմա Տերը գործ ունի այս երկրի վրա։ Դու այդ գործի մեջ ես, թե՞ չէ։ Դու այդ ընտանեկան բիզնեսի մեջ ես, թե՞ չէ։ Որպես որդի քեզ դնում ես ծառայելու այդ գործին, հա, հասկանում ես, ես որդի եմ, ես ժառանգ եմ, ամեն ինչը իմն է, բայց ես հասկանալով, որ իմ հայրը գործ ունի, ես մտնում եմ դրա մեջ, ասում եմ, այո, ամեն տեր, ես կանեմ այդ, որտև քո գործը իմ գործն է, քո բիզնեսը իմ բիզնեսն է, քո կամքը իմ կամքը պիտի դառնա։ Ես ուզում եմ դրա կենտրոնում լինեմ, ես ուզում եմ դրա մեջ լինեմ, թե ես ուզում եմ կողքից նայեմ, տեսնեմ ով է այդ է անելու, չէ, ես ուզում եմ դրա մեջ լինեմ։ Մենք լիքը կողքից նայողներ ունենք, լիքը, մեզ պետք է մարդիկ, ով մեջից անում են, մեջից գործում են։ Սրա համար ես ուզում եմ, որ դու քո համար վերցնես մի հատ բան, սիրելիս, որ քո համար եկեղեցական հավաքույթը չի ավարտվում երկուսանց կես։ Թող կիրակի օրվա հավաքույթը քո համար չավարտվի երկուսանց կես։ Դու մի եղի սպառող, ես լսեցի, վերցրեցի ու վերջացավ։ Մենք մտածում ենք ես է կիրակի օրը, հեսա ավարտվեց, գնում ենք ամեն մեկս մեր գործին ու մոռանանք էլ ինչ որ քարոզվեց։ Մաքսիմում ասենք լավ քարոզեր, ինչի մասին էր, Քրիստոսի համար ապրելու։ Դու կարաս լինես սպառող, որ լսեցիր ու դու եղար վերջի մարդը, բայց դու կարաս լինես փոխանցող։ Թող կիրակնորյա հավաքույթը չվերջանա, երբ որ դու գնում ես տուն։ Տուն մի գնա, գնա ինչ որ մեկի հետ կիսվի Աստծո խոսքով, գնա ինչ որ մեկին այցելության, այն ինչ որ լսում ես, եղի փոխանցող։ Ես գիտեմ կոնկրետ մարդիկ, որ լսում են ու գնում են, հեռախոսով զանգում են, գիտես ով ինչի ծեր խոսում, տտտտտտ, սաղ փոխանցում է, դա շատ լավ է, փառք Հիսուսին։ Լսեցիք, վերցրեցիք, փոխանցեք։ Եկեղեցին ինքը սպառողների հավաքույթ չի, սիրելիներս, եկեղեցին ինքը փոխանցողների հավաքույթ է։ Մարկոս 16:15 Գնացեք, ապա նրանց ասեց, վեր Հիսուսը համբարձումից առաջ ամենակարևոր բաները պիտի փոխանցի, ապա նրանց ասեց, գնացեք, գնացեք, մի եկեք, դուք մենակ գալիս եք, գնացեք։ Կասես ինչովա, սաղ կանչում են, ասում են եկեք, ինքը ասում է գնացեք, ես ասում եմ գնացեք, հերիքա գաք, ամեն կիրակի գալիս եք, հիմա գնացեք, ուր գնանք, գնացեք ավետարանը քարոզեք, գնացեք, էդի չի նշանակում եկեք եկեղեցի, գնացեք, էդի նշանակում եկեղեցուց գնացեք, գալիս եք, հա, հիմա գնացեք ու ինչ անենք, ավետարանը քարոզեք, բա մենք գիտենք մենք պիտի գանք, բա մենք ամեն կիրակի գիտենք մենք պիտի գանք, ու մենք գալիս ենք, ու մենք տնով հավաքում ենք, պատրաստում ենք, զուգվում ենք, զարդարվում ենք, հակում ենք մեր ամենալավ շորերը, դա նորմալ է, տենց էլ պիտի լինի, ու գալիս ենք, հա, գալիս ենք, լավ եք անում, գալը գիտենք, գնալը չգիտենք, այսօր քրիստոնյաների 90%-ը գալը գիտի, գնալը չգիտի, հա, եկել եք, հիմա գնացեք, սովորել եք գալ, սովորել եք հավաքվել, տեսել եք այդ եկեղեցու գալուց միշտ են փոքրները անկարգություն են անում, մի հատ բան են թափում իրանց վրա, ոնց որ ինա դու անեն, բայց էլի շորը փոխում ես, էլի հակցնում ես, ասում ես հասեք խելոք տեղդ կանգնի, շարժվես, որ գնում ենք եկեղեցի,
ու բոլորը գալը գիտեն, բոլորը գալիս են, եկեղեցի գալիս են, սիրելիս եկեղեցի գալը չի մենակ, գնալ էլ կա, ոնց որ գիտես գալը, տենց էլ պիտի իմանաս գնալը, չմի եղի սպարո, եղի փոխանցո, եկակ, լսեցիք, հիմա գնացեք, գնացեք ու քարոզեք են ինչ-որ լսեցիք, գնացեք ավետարանը քարոզեք, ամոթ մի համարեք ավետարանը, գիտեք այս վերջերս ենքան էս իմ մեջ, ավետարանը ամոթ մի համարեք, Քրիստոսից մի համաչեք, Քրիստոսի անունից մի համաչեք, ինքը այն ամենն է, ինչ որ դուք ունեք, պարծեցեք Քրիստոսով, վայելեք իր հետ ապրած կյանքը, ապրեք Քրիստոսի հետ, ձեր ամեն շարժում արեք Քրիստոսի հետ, ամեն խոսքը խոսեք Քրիստոսի հետ, ապրեք Քրիստոսի համար, մի ապրեք առանց Քրիստոսի, ապրեք Քրիստոսի համար, ապրեք Քրիստոսով, վայելեք իր ներկայությունը, երկար աղոթքներ ունեցեք, վայելեք իր խոսքը թող ձեզանից հեռու չլինի, ես չեմ հասկանում են քրիստոնյաներին, ովքեր իրանց գրպանում չունեն աստվածաշունչ կամ նոր կտակարան, ոչ էլ իրանց հեռախոսի մեջ, բա ինչի համար եք ապրում, բա որ մի տեղ պետք եղավ ու դու ուզում ես մի հատ խոսք կարդաս, ինչ ես կարդալու, ինչ, ոնց դու չունես աստվածաշունչ, դու չկա, չկա, ոչ հեռախոսիդ մեջ, ոչ քո գրպանում, չկա, այսինքն դու գնացել ես պատերազմ առանց ավտոմատ, ռագատկով, չէ դե ես մի հատ խոսք հիշում եմ, աստված այնպես սիրեց աշխարհը, դու ռագատկով ես գնացել պատերազմ, թե ուզում ես կտցնելով քո թշնամու հետ, որ զենքեր ունի, չես կարդացել, կարդացել ես, որ քո զենքը աստծու խոսքն է կամ հոգու սուրը, կարդացել ես, բա իր զենքերի մասին կարդացել ես, կարդացել ես, չէ, բա ուզում ես կտցնելով կրվես քո պատերազմը, ուրա քո աստվածաշունչը, մի համաչեք ձեր աստվածաշունչից, մի համաչեք դասամիջոցներին, երեխեք կարդալ աստվածաշունչը, մի համաչեք ավտոների ու ավտոբուսների ու երթուղային տաքսիների մեջ կարդալ աստվածաշունչը, չհամաչեք Հիսուսից, բարձր պայեք ձեր գլուխը, այս քաղաքում ցանկացած հավատացյալ կլինի մեր եկեղեցուց, չլինի մեր եկեղեցուց, ինքը պիտի բարձր գլուխը քայլի Հիսուսի անունով, որտեղ այս քաղաքում ավետարանական հավատացյալի անունը բարձր է, բարձր չէ, հիմա բարձր է, ու դուք պիտի գլուխներդ բարձր քայլեք, ու դուք պիտի պարծենաք, որ դուք կյանքի խոզ եկեղեցու անդամեք, ամեն, գնացեք, գնացեք, գնացեք ավետարանը քարոզեք, գիտեք մենք արդում ենք չենք հասկանում բառը, մենք մտածում ենք գնացեքը տնից եկեղեցի գնացեքնա, մենք մտածում ենք գնացեքը Հիսուսի մոտ գնալնա, Հիսուսի մոտ գնացեք, չէ, Հիսուս ինքը իր մոտից ասում գնացեք, դուք ասես դու ես ինչով ես, սաղ ասում են եկեք, դու ասում ես գնացեք, հերիքա գաք, հիմա գնացեք, լավ գալիս եք, գալը գիտեք, Հիսուսն էլ համարձումից առաջ չասեք, որ ասում էր գնացեք, չէր ասում գնացեք, ասում էր գնացեք, գնացեք ու ավետարանը քարոզեք, եկեղեցի եկաք, լսեցիք, դե գնացեք ու քարոզեք, ամեն, ապրեք Հիսուսի համար, ապրեք իր արքայության համար, իր արքայության գործը, իրան ծառայելը թող ձեր համար պատիվ լինի, ոչ թե ծառայելով ցույց տվեք, հանդես ես քեզ ծառայում եմ, ոչ թե ծառայելով եղեք, ես ծառայում եմ, ուրեմն բարձր եմ, չէ, դու ծառայում ես, ուրեմն ծառայես, դու բառը ճիշտ չես հասկացել, ծառայել, ոչ թե շեֆություն անել, ծառայել, ծառալինել, ծառայում ես, ուրեմն ցածր ես, ներքևից են ծառայում, ոտերը լվանալուց են ծառայում, ոչ թե գլխին խփելով են ծառայում, ծառայել, Երկրորդ Տիմոթեոս 2:1, արդու որդակիմ զորացիր շնորքով, որ Քրիստոս Հիսուսի մեջ է, որտեղ է շնորքը, Քրիստոս Հիսուսի մեջ է, մենք ինչ պիտի անենք, պիտի զորանանք շնորքով, մենք ինչ պիտի անենք, մենք պիտի աճենք շնորքի մեջ, ու հիմա ինչ որ մեկը լսում, հա, ով ես էլ գիտեմ, որ ես պիտի աճեմ շնորհքի մեջ, մենք էլ ենք շնորհքի մեջ,
Մենակ դուք չեք շնորհքի մեջ։ Հարց. Ինչ է շնորհքը։ Եթե դու գիտես ինչ է Աստծո շնորհքը, ես հավատում եմ, որ դու շնորհքի մեջ ես։ Եթե դու չգիտես ինչ է Աստծո շնորհքը, պետք չի ասես, որ դու Աստծո շնորհքի մեջ ես։ Արդ դու որդիակիմ զորացիր շնորհքով, որ Քրիստոս Հիսուսի մեջ է։ Եվ այն ինչ ինձանից լսեցիր բազում վկաների ներկայությամբ, հավատարի մարդկանց ավանդիր, որոնք ընդունակեն ուրիշներին եւս ուսուցանելու։ Դուք տեսնում եք։ Չի ասում այն ինչ ինձանից լսեցիր մոռացի։ Չի ասում այն ինչ ինձանից լսեցիր գնատուն ու մոռացի։ Չի ասում այն ինչ ինձանից լսեցիր սպարի։ Դու էղի վերջի լսողը, վերջի տերը ես հայտնության։ Ես մի հատ մեքենա ունեի, Փառք Հիսուսին փոխեցի հետո ուրիշ մեքենայի հետ։ Ով այդ ավտոն տեսնում էր, ասում էր, հա, դու ես ավտոյի վերջի տերն ես։ Հին ավտո էր, բայց մոտորը մեծ էր, Mitsubishi Diamond էր։ Ասում են, դու վերջի տերն ես այս ավտոյի։ Բայց տենց չեղավ։ Ես չեմ ուզում դու այն հայտնությունը, որ լսում ես, այն խոսքը, որ լսում ես, լինես դրա վերջի տերը։ Ես սեփականատերն եմ այս հայտնությանը, ոչ մեկին չեմ ուզում տամ, շատերը տենց են անում։ Սիրելիներս, ոչ մեկ սեփականատերը չի։ Հիսուսն է տալիս այդ հայտնությունը, գնացեք կիսվեք այդ խոսքով, այդ հայտնությունով մարդկանց պատմեք Աստծո սիրո մասին, Աստծո շնորհքի մասին, Քրիստոսի կատարած գործի մասին, եթե պետքա դժողքի մասին էլ պատմեք։ Եթե այդքանից հետո չհասկանան, դժողքի մասին էլ պատմեք։ Բայց երկնքի մասին պատմեք, նույնպես։ Եթե խոսում ենք մեղքից, ապա պիտի լուծումից էլ խոսանք։ Եթե խոսում ենք մեղքից ու չենք խոսում, թե ինչպես մարդը մեղք չգործի, ինչ ենք մեղքից խոսում։ Ինչ ենք դատապարտում մարդուն, ինչի՞ մենք գցում այդ մեղքի ծանրության տակ, եթե չենք սովորացնելու հետո ոնց մեղք չգործի։ Այն ինչ ինձանից լսեցիր բազում վկաների ներկայությամբ, հավատարի մարդկանց փոխանցի ավանդի, որոնք ընդունակ կլինեն եւս ուսուցանելու։ Ես հավատում եմ, որ դու այն մարդն ես, որ լսում ես ինձանից, ու դու ոչ թե այս լսածդ փակում ես, դու դառնում ես այս հայտնության վերջի տերը, այս խոսքի վերջի տերը, ասում ես, «Ահա, լսեցի, վերջ»։ Սա էլ ոչ ոքի չեմ փոխանցելու։ Դու ճահիճ կդառնաս։ Այն լիճը, որը լցվում է, ու իրանից չի գնում, հետո հոտ է գալի այդ լճից։ Ու անը շատ չի գալի, դու որ Մասիսի ու Արտաշատի կողքով անցնում ես, ու կապչունի ավտոյի մեջ քանի հոգեն, մեկը դու գիտես, դրսից է այդ հոտը, ներսից չի։ Ու սաղ ինչ-որ մեկի, չէ, այմար, դրսից է այդ հոտը, ճահի չի հոտը, գալի սա ու չի գնում, կուտակվում է։ Դու չես ուզում, չէ, քեզն էստենց հոտ գա։ Սիրելիներս, եկեք փոխանցող լինենք, եկեք ավետարանը քարոզենք, եկեք որոշում կայցնենք, ապրենք Քրիստոսի համար։ Ինքը մահացել է մեր համար, մենք էլ չապրենք մեր համար։ Ինքը մահացել է մեր համար, որ մենք ապրենք իր համար։ Ինչ ասել է ապրել Քրիստոսի համար, ես ամփոփում եմ իմ քարոզը։ Սա նշանակում է ապրել ոչ թե իմ կարիքները բավարարելու համար, այլ իր կարիքը բավարարելու համար։ Իսկ իր կարիքը դա մարդկանց փրկությունն է ու Աստծո արքայության տարածումը երկրի վրա։ Եթե քո նպատակը սրբությունն է, սրբությունը, ես էլ եմ ասել, նպատակ չի, միջոց է։ Մեր նպատակը երկրի վրա իրա գործանելն է, երկրի վրա Աստծո արքայությունը կառուցելն է։ Սրբությունը սա միջոց է, որպեսզի մենք կարողանանք դա անել։ Մարդկա իր ամբողջ նպատակը դրել է սրբություն։ Այ մարդ, հասկացանք, հետո որ մենք սրբեցինք, բայց հետո ինչ պիտի անենք, մենք չգիտենք։ Չգիտես էլ ինչ պիտի անես, չգիտես էլ սրբությունը որտեղ ես օգտագործում, չէ՞։ Գնա Աստծո արքայությունը կառուցի, գնա քարոզի ավետարանը, քարոզի բարի լուրը, ձեռքերը դիր հիվանդների վրա։ Ինչ է Աստծո արքայությունը, այն ինչ որ երկնքում է։ Աստծո արքայության մեջ հիվանդություն չկա, Աստծո արքայության մեջ աղքատություն չկա, Աստծո արքայության մեջ չփրկված չկա, Աստծո արքայության մեջ ամեն բան
իրա թակավորության տիրույթում է, ինքը թակավոր է, ամեն, եկեք կանգնենք հաղոտքանը, իրար հետ, հալելույա Հիսուս, հալելույա, Աստծո արքայության մեջ կա մի թակավորում, անունը Հիսուս Քրիստոսը, ու ինքը թակավորում է, Հիսուսը թակավորում է սիրելիներս, Հիսուսը լիրավ ձեզ գնելա, ինքը մեզ բոլորիս գնելա, լիրավ, նայեք, Աստված մարդուն ստեղծեց, Սատանան խապեց Ադամին ու վերցրեց իշխանություն մարդու վրա, ճիշտա, ու մենք սատանայինն էինք, լիրավ, իրավունքով, ասումա տեսեք, ես Հիսուսին ասում է, ես ամբողջը իմնա, ում ուզեմ կտամ, Հիսուսը չի ասում, չէ քոնը, չէ, այսինքն սատանան ուներ իշխանություն մարդու վրա, ճիշտ է, ու ինքը իր իշխանությունը բանեցնում էր սենց, ինքը մարդուց չէր հարցնում, ինքը չէր գալի ասում, Սարինե, կարամ քեզ անիծեմ, քեզ գցեմ մեղքի մեջ, չէ, ինքը այն իրավունքը, որ ուներ մարդու վրա, ինքը բանացնում էր, օգտագործում էր, լիրավ մարդուն նվաստացնում էր, գցում էր մեղքի մեջ ու վերջ, մինչև վերջ կործանում էր, ոնց որ հիմա է անում, այն մարդկանց հետ, ովքեր իրանը չեն, Հիսուսինը չեն, հիմա նայեք Հիսուսը ինչ արեց, ինքը մեզ գնեց, թանկ գնով եք գնված, ինքը մեզ գնեց, մենք լի իրավ, ոնց որ սատանայի իշխանության տակ ենք, տենց էլ հիմի Հիսուսի իշխանության տակ ենք, այսինքն ինքը ունի ամբողջ իշխանությունը մեր կյանքի վրա, որպեսզի մեզ պարտադրի, որ մենք իրան ծառայենք, որտեվ ինքը մեզ գնել է սատանայի իշխանությունից, հասկանում եք, բայց ինքը տենց չի անում, մենք իրանն ենք, ինքը մեզ գնել է, արյուն է տվել, գնել է, ինչ որ բան դու որ գնում ես, քոնն է, ես իմ մեքենան գնել եմ, ես չեմ հարցնում, թույլ կտաս ես քեզ քշեմ, ես մեզ դու մու քշում եմ, Հիսուսը մեզ գնել է սատանայից, բայց ինքը մեզ ասում է, թույլ կտաս ես քեզ օգտագործեմ, հասկանում եք, ինքը ինչպիսին է, դու ամբողջությամբ իրան ես, դու գնված ես, քո ամբողջությամբ դու փրկա գնված ես, բայց ինքը մի հատ էլ քեզ հարցնում է, լավ դու իմն ես, թույլ կտաս ես քեզ օգտագործեմ, դու ուզում ես ինձ ծառայես, դու ուզում ես իմ համար ապրես, ես քո համար մեռա, դու ուզում ես իմ համար ապրես, հիմա ես ուզում եմ այս հարցը քեզ տամ, կարծես Հիսուսն ա տալիս, ես քո համար մեռա, դու էլ ես ուզում քո համար ապրես, ես քո համար, գիտեք որ Հիսուսի մինչև վերջի կաթիլ արյունն ա թափվել, դու գիտեք որ իր արյունը թափվել ա և իր կենդանության ժամանակ և իր մահից հետո, վերջում երբ որ Հիսուսը մահացավ մի հատ էլ իր կողը խոցեցին, ու այն արյունը, որը որ չէր թափվել իր կյանքի ժամանակ, դեռ մնացել էր իր մեջ, իր մահից հետո թափվեց, ինքը փրկագնեց քեզ ամբողջությամբ իր կյանքի ժամանակ, իր կյանքից հետո, իր մահվան ժամանակ նույնպես, հիմա Հիսուսը ասում է, ես սիրելիս, ես մահացել եմ քո համար, դու ուզում ես ապրես իմ համար, թե չես ուզում, դու պիտի քեզ ես հարցը տաս, պետք ինձ պատասխանես, դու պետք է իրան պատասխանես, բայց դու այսօր քեզ ես հարցը պիտի տաս, ես ուզում եմ ապրել իր համար, թե ես չեմ ուզում, մտածեք, երբ որ մենք երկրպագենք, իրան ասա, ապրել Հիսուսի համար, սա նշանակում ապրել, որպիսի իր ցանկությունները կատարես, ապրել Հիսուսի համար, սա նշանակում ապրել, որ իր կարիքները բավարարես, ապրել Հիսուսի համար, սա նշանակում ապրել, որ իր կամքը կատարես, ապրել Հիսուսի համար, սա նշանակում ապրել, որ իր նպատակները ու իր գործը իրականանա այս կյանքում, մեն
Երբ որ կերկրպագենք, մենք հետո էլի կաղոթենք սիրելիս։ Դու մտածի իմ ասացների վրա ու խոսա Տիրոջին։ Դու ասա, ես ուզում եմ ապրեմ ու համար։ Ամեն։